Կրթության փորձագետ, Երևանի պետական համալսարանի դասախոս Սերոբ Խաչատրյանը կյանքի ուսուցիչ պապիկին է համարում։ Մեր երկրի առաջընթացը կրթական ոլորտի զարգացմանը է պայմանավորում։ Ծանր իրավիճակում հայտնվելիս փորձում է լրության մեջ գտնել լուծումը և դիմում է ներսի ուսուցչին։ Կյանքում ամենաշատը տպավորվել է, երբ 15 տարեկանում պապիկի հետ մասնակցել է Վեհարանի կահույքի պատրաստման աշխատանքներին։ Շողակաթ հեռուստաընկերության եթերում օր 6-րդն է, եւ մեր տաղավարում այսօր հյուրընկալել ենք փիլիսոփայության գիտությունների թեկնածու Սերոբ Խաչատրյանին։ Ողջույն ձեզ, պարոն Խաչատրյան։ Բարի ձեզ։ Մեր հասարակությունը գաղտնիք չէ, որ մի փոքր ավելի, այսպես մեղմ էպիտետ օգտագործեմ, բնորոշում օգտագործեմ, քաղաքականացված է։ Եվ սրանից բխող բացասական հետևանքները մենք անընդհատ տեսնում ենք։ Նա կարող է լինել և տեսական մակարդակի վրա, և գործնական։ Տեսական մակարդակի վրա անընդհատ մենք լսում ենք անարդարության, ընտրությունների ոչ լեգիտիմ անցկացման, մեղադրանքներ, կուսակցականացման, կոռուպցիայի, ծանոթ բարեկամ այս հովանավորչության եւ այլն։ Եվ սա իր լուրջ եւ արժե համակարգային ազդեցությունն է թողնում հասարակության վրա, եւ նաեւ հասարակության տրամադրության վրա է բացասական ազդեցություն թողնում։ Մյուս կողմում նաեւ գործնական գետնի վրա տեսնում ենք նույն հասարակության տարբեր խավերի մասնակցությունը, այսպես խոշոր պետական ծրագրերին վատ կտրվածքով, ոչ արդար մոտեցմամբ, այսինքն ներգրաված է հասարակության շատ շերտեր, ներգրաված են անարդարության, հենց նույն կոռուպցիայի մեջ եւ այլն։ Ես կուզեի մեր հաղորդումը սկսել հենց այս կտրվածքով, հասկանալու համար ինչու ենք շատ քաղաքականացված, եւ նաեւ փորձենք հասկանալ արդյոք քաղաքականությամբ շատ չտարվելը մեզ համար, մեր կյանքի համար ավելի դրական կլինի, ավելի, այսպես ասած, երջանիկ մենք կյանք կունենանք, եւ ընդհանրապես հասարակության վրա ինչ ազդեցություն կարող է ունենալ, եթե մենք քաղաքականությունից մի փոքր ավելի կտրված ենք։ Շատ լավ, իհարկե քաղաքականություն բառը բավական լայն իմաստ ունի, ես հիշում եմ մի պատմություն, որ խոսում են ինչ-որ մի երկրի մասին և ասում են մեզ մոտ ժողովուրդը ընդհանրապես քաղաքականությանը չի խառնվում, մենք միայն շուկաներում, բակերում խոսում ենք տարբեր հարցերի մասին, բայց դա էլ հենց քաղաքականություն է։ Ընդհանրապես տեսեք, կրթության քաղաքականացումը ինչ-որ իմաստով անխուսափելի է, որովհետև ամեն դեպքում կրթությունը առնչվում է երկրի ապագային, ներկային, և անխուսափելի է կրթության քաղաքականացումը։ Խնդիրը հետևյալի մեջ է, թե կրթության քաղաքականության օրակարգում ինչ հարցեր ենք մենք դնում։ Եթե կրթության ոլորտին քաղաքական համակարգը խառնվում է այն նպատակով, որ ավելի լավ պատրաստենք մեր երեխաներին, մեր ուսանողներին ապագա հասարակությանը, այդ տեսակի քաղաքական միջամտությունը շատ դրական է, որովհետև ամեն դեպքում ես այն մարդկանցից եմ, ովքեր գտնում են, որ կրթության հարցերով կրթությունը այն համակարգն է, որը չի կարելի բիզնես մտածողությամբ կառավարել։ Կրթությունը մի ոլորտ է, որը պետք է լինի պետության հոգացության ներքո և պետք է լինի կարևոր քաղաքական հարց։ Ուրիշ խնդիր, երբ որ դու չես կարողանում ճիշտ քաղաքական հարցեր դնել կամ հեռահար քաղաքական հարցեր, և փորձում ես կրթության համակարգը օգտագործել որոշակի քաղաքական հարցերի լուծման համար, որոնցից այդ համակարգ ինքը ոչինչ չի ստանում, հակառակը ինչ-որ առումով կորցնում է։ Այս իմաստով ես լուրջ խնդիր եմ տեսնում այսօր, որ մեր կրթական համակարգը շատ այս իմաստով մի փոքր լղոզված վիճակում է, և շատ դեպքերում դպրոցները, ուսուցիչներ, տնորեններ, համասարանները ընդհանուր առմամբ իրենք շատ հաճախ երբեմն ստիպված են լինում զբաղվելու հարցերով, նաև
քաղաքական ընտրությունների հետ կապված, նաև հատկապես մեր փոքր քաղաքներում, երբ որ ընտրություններ են տեղի ունենում, հա դպրոցների ուսուցիչների միջև, ծնողների միջև որոշակի խժդժություններ են առաջ գալիս, տարբեր կարծիքներ, եւ ցավոք սրտի այս ամենի արդյունքում դպրոցը իր առաքելությունից սկսում է շեղվել։ Հասարակությունը սկսում է դպրոցը ընկալել որպես մի հաստատություն, որը ոչ միայն կամ ոչ այնքան կրթական խնդիրներով է մտահոգվում, որքան ավելի շատ մտահոգվում է ընտրություններում ինչ-որ քաղաքական ուժերի աջակցելու մասին առումով։ Այս իմաստով ձեր այն հարցին, թե մենք պետք է լավ է, որ մեր կրթական համակարգը ունենա քաղաքական հետաքրքրություն եւ այլն, ին պատասխան այն է, որ նայած ինչ քաղաքական հարցեր ենք մենք առաջադրում դպրոցին։ Եթե դրանք հոգու դպրոցի հարցեր են, միանշանակ շատ լավ է։ Բայց եթե դրանք հարցեր են, որոնք նպատակ ունեն դպրոցին ներքաշել ինչ-որ քաղաքական պայքարի մեջ, դա կարծում եմ, որ անընդունելի է։ Մենք եթե այսպես նայում ենք դաշտը, թե որ գործիչներն են ավելի ճանաչված, ավելի ժողովուրդ հասարակությունը տեղյակ է, մենք տեսնում ենք, որ առաջնակարգ են ստեղերում են գտնում քաղաքական գործիչները, այն կերպարները, որոնք երևում են հեռուստատեսությամբ, հատկապես այսպես ասած բիզնեսից թելադրված այդ ոլորտում, ոչ թե լուրջ մշակութային գործիչները, այսա ինչի արդյունք է։ Օրինակ ես կուզենայի, որ մենք ավելի ճանաչեինք մեր լավագույն դասախոսներին, լավագույն գիտնականներին, բժիշկներին։ Սա մի բան է, որ կապիտալիզմի հետ է կապված, այսինքն կապիտալիզմը քաղաքականությունը եւ տնտեսական ոլորտը մոտեցրեց իրար, այսինքն քաղաքականության մեջ, գիտեք, մեծ ազդեցություն են ունենում տնտեսապես հզոր խաղացողները, քաղաքականությունը եւ տնտեսական համակարգը սերտաճում են իրար հետ, այսինքն փողը այստեղ է, եւ այդ փողի օգնությամբ հենց այդ կերպարներն են քարոզվում, այսինքն մեծահարուստներ, պաշտոնյաներ, նաեւ ու Հայաստանի դեպքում դա այդքան նկատելի չէ, բայց նշանավոր մարդիկ, հա, չգիտեմ, որոշակի երաշտական մշակույթի, ոչ ցավոք սրտի դասական երաշտության, բայց այսպես ավելի ցածրակարգ երաշտության ներկայացիչներ, եւ իրենք դառնում են հասարակության հայտնիները։ Սա կարծում եմ, որ կապիտալիզմին բնորոշ բան է, եւ մյուս խնդիրը այն է, որ մենք ըստ էության, նաև գիտությունը որոշակի պատասխանատվություն ունի այստեղ, նաև կասեի մեղք, որ մենք գիտությունը զարգացնում ենք շատ հաճախ մարդուն իջեցնելու, մարդուն ավելի հաշվելի, չափելի մի էակ դարձնելու միջոցով, եւ մենք մարդը ավելի շատ կամաց-կամաց դառնում է ինչ-որ շահույթ ստեղծող մեքենա, եւ մարդուն սկսում ենք գնահատել ըստ նրա, թե ինքը քանի ժամ աշխատեց, ինչ շահույթ տվեց, հա, ինչ եկամուտ ապահովեց։ Հետևաբար, եթե մշակույթը, կապիտալիզմի մշակույթը այս ուղղությամբ է տանում, արդեն ձեր ասած այդ որակները, որոնք բնորոշ են հոգևոր կոմը զերծվում է մտավորականին, հա, արդեն իրենք չեն կարողանում այդ չափելի շահույթները ապահովել։ Բայց խորքային իմաստով մենք գիտենք, որ այն հասարակությունը, որի մեջ այդ հոգևոր մտավոր արժեքները չկան, սոցիալական, ինքը շատ հեռանկարային հասարակություն չի կարող լինել, եւ մենք այսօր տեսնում ենք նաեւ այս խնդիրը արևմուտքում, արևմուտքը որոշակի ժամանակ կարողացավ ապահովել կապիտալիզմի շնորհիվ այդ բարեկեցությունը, բայց հիմա արդեն զգացվում է, որ միայն փողով չի լինում ապահովել հասարակության երկարատև կայուն զարգացում, այո, եւ այսօր աշխարհի զարգացած երկրները մտահոգված են իրենց ապագայով, որքանով է այդ ապագան լինելու կայուն, որտեղ պարզվում է, որ փողը ինչ որ ժամանակ ապահովում է զարգացում, բայց ոչ երկարատև։ Համանավանդ սպառողական այդ բնույթ ունեցող հասարակություններում, ես կասեի, գերսպառողական, գերսպառողական, այո,
Իդեպ այդպիսի մի հետաքրքիր հաշվարկել կա, որ եթե աշխարի բոլոր մարդիկ սպառեն այնքան, ինչքան սպառում է օրինակի համար արևմտյան մարդը, աշխարի վրա կարող է ապրել 1.5 միլիարդ մարդ ընդամենը։ Բայց եթե ամեն մարդ սպառի այնքան, ինչքան սպառում է Հնդկաստանի միջին բնակիչը, աշխարի վրա կարող է ապրել 15 միլիարդ մարդ։ Այսօր մոտավորապես դրա միջինն է ապրում։ 7-7.5 միլիարդ մարդ։ Յուրաքանչյուր հասարակության եւ հատկապես մեր տիպի հասարակության համար երկու կողմ եմ ուզում առանձնացնել։ Մեկը արտաքին վտանգները, որի առջև կանգնած են մեր զինված ուժերը, մեր սպաներն ու ժամկետային զորակոչվում են ժամկետային զինվորները, եւ մյուս կողմից ներքին կյանքը, որը հասարակությունն է իր բոլոր ոլորտներով։ Իհարկե զինված ուժերն էլ մեծապես կապ ունեն ներքին ոլորտի հետ։ Հիմա տեսեք, հետաքրական է, բայց եթե զինված ուժերում երկրի անվտանգության պատասխանատուները իրենց խրամատում պահեին այնպես անպատասխանատու, ինչպես, ասենք, ներքին կյանքում զանազան խրամատներում պահում են, այսպես ասած, ներքին կյանքի զինվորները, ինչ պիտի լիներ արտաքին սահմանում, այ ինչու ենտեղ կարող են հերոսականություն դրսևորել, իսկ ներքին կյանքում մենք չենք կարողանում գոնե այդ որակների միջին ապահովել։ Տեսեք, հետաքրքիր հարց է, ընդհանրապես հատկապես հայ ժողովուրդը, որը իր պատմական այդ ճանապարհով հաճախակի հայտնվել է սահմանային վիճակների մեջ, շատ վտանգավոր վիճակների մեջ, մենք ունենք որոշակի այսպես ձևավորված արդեն ռեֆլեքս, կասեի, արտակարգ իրավիճակների պարագայում։ Այսինքն, երբ որ խնդիրը գալիս հասնում է կյանքի ու մահվան այդ սահմանագծին, մենք շատ արագ կարողանում ենք համախմբվել, եւ վերջին իրադարձություններն էլ դա ցույց տվեցին, որ երբ որ վտանգ կա, հայ ժողովուրդը մոռանում է քաղաքական հակամարտությունները, տարբերությունները, եւ վտանգի շուրջ համախմբվում ենք։ Միշտեր առօրյական կյանքում այդ վտանգը այդպես ուղիղ չի երևում, այսինքն օրինակի համար արդեն հայն է դառնում հայի համար վտանգ։ Այո, օրինակի համար, երբ որ դու սահմանի վրա սխալ ես թույլ տալիս, չէ, դա արժանում է մարդկային կյանքեր, շատ թանկ է նստում։ Բայց ցավոք սրտի, օրինակի համար, երբ որ ուսուցիչը կամ կառավարիչը իր ամենօրյա աշխատանքի մեջ սխալ որոշում է կատարում, որոշում է ընդունում, սխալ վերաբերմունք է ցույց տալիս իր գործընկերոջը, իր ենթակային կամ աշակերտին, դրա անմիջական, այսպես ասենք, բացասական հետևանքը չի զգացվում։ Բայց այստեղ մի ուրիշ խնդիր էլ կա, սոցիալական, այդ առօրյական ամենօրյա հարցերում թույլ տրված սխալները կամաց-կամաց կուտակվում են, եւ հետագայում նաեւ դրանք դառնում են մշակույթ, մեխանիզմ, համակարգ, եւ հետագայում դա սկսում է կարծրանալ, եւ երբ որ հետո գալիս են մարդիկ, որոնք ուզում են փոխել այդ համակարգը, որը ձևավորվել է մանր զանցանքների, մանր սխալների արդյունքում, արդեն դա երբեմն շատ ավելի դժվար է լինում, քան սահմանի վրա ինչ որ հարց լուծելը։ Ավետարանից մի հետարքիր պատկեր կա Քրիստոսի առաջին հացի բազմացման հետ կապված։ Երբ մենք դիտարկում ենք հրաշագործության նախադրյալները, թե ինչ պատկեր էր ստեղծված, մենք հետարքիր զարգացում ենք տեսնում։ Սկզբից տեսնում ենք ամբող, որը այսպես հավաքվել է Հիսուսի շուրջ ամայի մի վայրում, եւ դրանից հետո մենք տեսնում ենք արդեն Հիսուսի կողմից կարգադրության արդյունքում այսպես խումբերով բազմած սեղանի շուրջ, կարելի ասել, սեղանակցություն։ Եվ այդ երկու սի արանքը տեսնում ենք ուսուցում։ Հիսուս
գտած ամբողջին, սկսեց ուսուցանել եւ ձևավորվեցին այդ խմբերը, որոնց համար պետք է արդեն հացի բազմացման արդյունքում այդ կերակուրը տալ։ Այսինքն պատկերը հետեւյալն է՝ քաոսային այդ չկազմակերպված մարդկային բազմությունը վերածվում է կազմակերպ խմբերի, դասերի, մեկը մյուսին հասկացող, մեկը մյուսի սեղանի շուրջ ինչպես են բազմում։ Եվ ուսումն է այդտեղ շեշտադրվում, ուսուցումը։ Այդ ուզենայի մի փոքր անդրադառնայինք կրթության, ուսման և մասնավորապես քրիստոնեական արժեհամակարգի, որտեղ ասում ենք ուսուցում, նկատի չունենք ինչ ուսուցում, ինչ կրթություն։ Դերակատարությունը քաղաքացիական հասարակության, կազմակերպված բարոյական հասարակության ձևավորման գործում։ Շատ լավ օրինակ է, որովհետև ընդհանրապես ամենակարևոր խնդիրը այսօր իմ կարծիքով բոլոր մակարդակներում եւ նաեւ քաղաքական կառավարման մակարդակներում ուսուցումն է։ Ես օրինակ համարում եմ, որ Հայաստանի բոլոր ղեկավարները, նախարարներ, պատգամավորներ, միջին մակարդակի կառավարիչներ պարտադիր պետք է ունենան որոշակի մանկավարժական որակներ։ Ես ի նկատի չունեմ, որ իրենք հեռուստատեսությունից մեզ դաստան կամ դաստերակ են։ Չէ, ի նկատի ունեմ, որ ինչպես ձեր ասած առակում էր, մարդկանց հետ աշխատելու այդ որակը լինի։ Այսօր մարդիկ ավելի շատ աշխատում են տեխնիկայի հետ, փողի հետ, նյութականի հետ, հա, այսպես ասենք, արտադրանք ինչ-որ բանի առումով, քան մարդկանց հետ։ Այ մարդկանց աճեցնելը, մարդկանց մեջ եղած ներուժը բացահայտելը, դա շատ կարևոր որակ է։ Եվ այսօրվա ամենամեծ խնդիրներից մեկը ուսուցման այն է, որ մենք այդ խնդիրը գերազանցապես տվել ենք ուսուցիչներին։ Այն հասարակությունը, որտեղ կրթությունով զբաղվում են միայն ուսուցիչները եւ դասախոսները, չի կարող ունենալ լավ կրթական համակարգ, որովհետեւ մենք այսօր բավականաչափ կորցրել ենք արդեն ծնող ուսուցչին, այսինքն ծնողները նույնպես զբաղված են փող աշխատելով եւ շատ հաճախ վարձում են դասապատրաստողներ, իրենք չեն զբաղվում։ Մյուս կողմից նաեւ կառավարման համակարգը չի կատարում մանկավարժական գործառույթներ, այսինքն հասարակության մանկավարժայնացման խնդիր ունենք մենք, որովհետեւ բոլոր ղեկավարների, բոլոր մակարդակի ղեկավարների խնդիրն է օգնել իրենց շրջապատում գտնվող մարդկանց, որպիսի վերջիններս աճեն։ Հիմա գալով քրիստոնեական արժեհամակարգին եւ ընդհանրապես արժեհամակարգին, սա նույնպես կարեւոր է, որտեւ ինչի հիմա վրա պետք է այդ մարդկանց աճեցնելու դաստիարակման կրթության խնդիրը լուծվի։ Այստեղ շատ կարևոր է, թե ինչ արժեքներով ես դու դա իրականացնում։ Անշուշտ այսօր էլ իրականացվում են կրթական դաստիարակչական գործառույթներ, բայց իմ կարծիքով հիմքում դրված են շատ մանր գաղափարներ։ Այսօրվա հասարակության խնդիրներից մեկը այն է, որ մենք բարձր արժեքները, բարձր գաղափարները մանրել ենք, դարձրել ենք մանրադրամ եւ փորձում ենք ավելի մանր բաներ մարդկանց վրա վաճառել, որովհետև շահագործում ենք մարդու հոգեբանական թուլություններից մեկը՝ կարճաժամկետ գործողությունից հաճույք ստանալը։ Այսինքն, օրինակ, կրթության վրա ես դա բերեմ, երբ որ մենք երեխային ասում ենք՝ արի խնձոր հավաքի կամ խաղող, եւ մենք քեզ օրական կտանք 5000 դրամ, դա երեխայի համար, նույնիսկ ծնողի համար հաճախ ավելի գրավիչ է, որտեղ երեխան առավոտյան խաղը հավաքում է, երեկոյան փողը ստանում է։ Քան երբ որ մենք ասում ենք, արի քեզ մենք կրթություն տանք, որտեղ այս պարագայում երեխան սկսում է մտածել, ես պետք է 12 տարի դպրոցում սովորեմ, հետո համալսարան, դա շատ հեռու է։ Հիմա ամենակարևոր խնդիրներից մեկը այն է, որ այսօրվա կառավարիչները, մանկավարժները, ծնողները հասկացնեն, որ հասարակությունը լուրջ բաների հասնում է, եւ մարդը
երկարատև աշխատանքի արդյունքում եւ չի կարելի այդ հիմնարար գաղափարները, արժեքները, որոնք քրիստոնեության հիմքում են դրված, մանրացնել, հա, դարձնել ինչ որ նյութական ինչ որ բաներ եւ դրանցով փոխարինել մեծ արժեքները։ Ամենամեծ խնդիրներից մեկը այն է, որ այսօր մենք ունենք մեծ գաղափարների եւ այդ գաղափարները քարոզող, այդ գաղափարները, այսպես ասենք, տարածող մարդկանց պակաս։ Եվ սա կրթության համակարգի գործը դժվարեցնում է, որտեղ կրթություն չի նշանակում երեխային սովորեցնել ինչ-որ առարկա։ Այդ ամենը միջոց են, որպեսզի մենք օգնենք մարդուն բարձրանալ դեպի ավելի որակյալ հասարակություն, դեպի ավելի վեհ գաղափարներ եւ ապրել ավելի բարձր արժեքներով։ Արշակտեր Միքելյանը մի հետաքրքիր դիտարկում ունի, ասում է. ոչինչ այն ուսումը, որ չի տանում կրթության։ Այո։ Գիտելիքներ կարող ենք շատ ունենալ, բայց չլինել մշակութապես ձևավորված, կիրթ, ճաշակով, բարձր մակարդակի, ի վերջո նաեւ օժտված մեր պատմության գիտելիքներով, լեզվի լավ իմացության, մարդ, որի հետ հաճելի է ընկերություն անելը, շփվելը, սա է կարևոր։ Հետաքրքիր մարդ։ Հետաքրքիր մարդ, այո։ Գիտեք, նույն պատկերը մենք տեսնում ենք, այսպես ասած, ցեղից ժողովուրդ անցմանը Սինայի անապատի դրվագում, երբ այս դեպքում արդեն օրենքի ուսուցումը դարձավ վճռորոշ այս անցման համար, այս զարգացման համար։ Երբ տասնաբանյա պատվիրանները Մովսեսը բերում էր իր այսպես ասած անապատում անցկացնող ժողովրդին, որ ցեղերից էին բաղկացած, եկավ եւ գտավ կրապաշտության մեջ ոսկե հորդ ձուլած։ Եվ հիշում ենք, հենց առաջի արձագանքը եղավ այդ տասնաբանյա պատվիրանները ջարդելը։ Արժանի չեն։ Չեն ընդունում։ Եվ տեսնում ենք նաև զուգահեռը մեր գրերի գյուտի դեպքում, թե ինչպես, երբ Մեսրոպ Մաշտոցը մեր տասնաբանյան էր բերում, ինչպես էին ռահ գետի մոտ դիմավորում ցնծությամբ, երկերով, ուրախություններով, տոնախմբություններով, այսինքն պատրաստ էր մեր ժողովուրդը այդ դա ընդունելու։ Ընդհանուր, երբ որ մենք նայում ենք զարգացած երկրներին, մենք տեսնում ենք, որ բոլոր հաջողությունները, որ արցանագրել է մարդկությունը մինչև հիմա, դա եղել է օրենքի միջոցով։ Այսինքն, որքան էլ մենք ընդունենք, որ կարևորը մարդու ներքին օրենքն է, հա, որ իր համոզմունքներն են կարևոր, որտեղ շատ հաճախ մենք տեսնում ենք մարդը արտաքուստ հետևում է օրենքին, որովհետև վախենում է պատժից կամ չի ցանկանում պատժվել, բայց ներքուստ պատրաստ է ցանկացած պարագայում այդ օրենքը խախտել, եթե չի պատժվելու, հա, մի շատ հայտնի պատմություն կա, երբ որ ուսուցիչը ուզում է փորձության ենթարկել իր աշակերտներին եւ կանչում է, ասում է, ինձ գումար է պետք, կարող եք գողություն անել ինձ օգնել, որտեվ ես ձեր ուսուցիչն եմ, ձեզ սովորացրել եմ, իմ կյանքը հիմա դժվար իրավիճակում է։ Բայց ասում է, այնպես արեք այդ գողությունը, որ ոչ ոք չտեսնի։ Աշակերտները ասում են, իհարկե ուսուցիչ, դու մեզ այդքան սովորեցրել ես, հանուն քեզ, մենք գնանք այդ քայլին։ Բոլորը գնում են գողություն կատարելու, մի աշակերտ մնում է։ Եվ երբ որ ուսուցիչը ասում է, իսկ դու ինչի՞ չգնացիր, չես ուզում ինձ օգնել, աշակերտը ասում է, ուսուցիչ, բայց դա անհնար է, դուք ասում եք, այնպես գողություն արեք, որ ոչ ոք չտեսնի, չէ՞ որ ես կտեսնեմ, եթե գողություն անեմ։ Այս ներքին գիտակցումը, ներքին պատասխանատվությունը շատ կարևոր է, բայց իհարկե սա իդեալական մի բան է, դրա համար աշխարը այս պահի դրությամբ չի քթել դերևս ավելի արդյունավետ ձև, քան օրենքի միջոցով, օրենքի պարտադրանքի միջոցով հասարակությանը զարգացնելը։ Եվ կարծում եմ, որ
դա ընդհանուր առմամբ իհարկե լավ բան է, որովհետև ազատ մարդը այն մարդը չի, ով ինչ ուզի անի, այն մարդն է, ովքեր ով ընդունում է օրենքը եւ դրանով ավելի է դառնում ազատ, քան այն մարդը, որը անընդհատ խնդիրներ է ունենում օրենքների հետ, մտածելով, որ օրենքը սահմանափակում է իր ազատությունը։ Մեր հասարակությունը, մեր ժողովուրդը շատ աչքի է ընկնում մեկուսի երջանկության մոլուցքով։ Այս համակեցությունը, որը շատ կարևոր պայման է, որպեսզի յուրաքանչյուրս մեր բնակավայրում, մեր մարդկային հարաբերությունների մեջ, ի վերջո մեր բնամիջավայրում կարողանանք նորմալ առանց ցնցումների ապրել, բայց այդ համակեցության մեջ յուրաքանչյուրի դերակատարությունն է կարևոր, յուրաքանչյուրի պատասխանատվության զգացումն է կարևոր, որովհետև եթե ապրում ենք այս տարածքում, այս տարածաշրջանում, ես դեռ չեմ ասում, որ սա, եթե ունենք հայրենիքի ընկալումը, իսկ հայրենիքը դա հայրերի ժառանգությունն է, որ թողնված է մեզ, շնորհակալ առավել եւս պետք է պատասխանատվության զգացումով մոտենանք։ Եթե ապրում ենք այս տարածաշրջանում, հետեւապես ապրում ենք միջավայրում, ապրում ենք հարաբերությունների ցանցի մեջ։ Եվ եթե մենք չենք պահում գրված եւ չգրված օրենքները, այդ պահին մեզ օգտակար է, ասենք, խախտում անելով առաջ գնալը։ Մյուսն էլ խախտում է անելու, այն մյուսն էլ է խախտում անելու, արդեն անդրադառնալու է այն առաջի խախտում արածի վրա։ Բումերանգի օրենքով։ Այդպես է։ Մեր այսօրվա երթևեկության պատկերը դրա լավագույն ապացույցն է։ Եվ ընդհանրապես, երբ որ որևիցե մի բացասական մի բան նետվում է հանրույթ, վաղը չէ մի օրը այդ նույն մարդը դրա բացասական, թեկուզ փոքր, բայց զգալու է։ Եվ եթե ես հավատքի տեսանկյունից նայեմ, երբ որ մարդն է մեղք գործում, մեղքերի կուտակումից վաղ թե ուշ այդ մարդու կյանքում ինչ-որ մի ողբերգական բան է տեղի ունենում։ Երբ որ հասարակության մեջ են մեղքերի կուտակումներ լինում, այդ բարձրակետը ավարտվում է պայթյունով դարձյալ ողբերգական, եւ պատահական պետք չէ նկատել ոչ հոկտեմբերի 27-ը, ոչ մարտի 1-ը, ոչ սասնա ծռերը, եւ ոչ այն բոլոր պայթյունները, որ մեր հասարակական մակարդակում տեղի ունեցել եւ մենք զգացել ենք բոլորս մեր մաշկի վրա։ Միանշանակ, որովհետեւ որպես հասարակագետ, հա, ես ընդունում եմ այդ միջավայրի ազդեցությունը, եւ կան նույնիսկ հետազոտություններ շատ համոզիչ կոնկրետ կրթության ոլորտում, որոնք ասում են, որ շատ հաճախ կարևոր չէ, թե քո դպրոցը կամ համալսարանը ինչ է անում, ինչպիսին է, կարևոր է, թե ինչպիսի միջավայրում է այդ դպրոցը կամ համալսարանը աշխատում, որովհետեւ դու ինչքան էլ լավ դպրոց կամ համալսարան լինես, ի վերջո այդ գործող միջավայրը քեզ ներքաշելու է, որտեվ ինչ որ իմաստով վարակիչ բան ունի միջավայրը, ճիշտ եք ասում, որ եթե ինչ որ բացասական լիցքեր են անընդհատ, այսպես ասենք, առաջանում դժգոհություններ, բողոքներ, անարթարություն, այդ ամենը բերում է այդ լիցքերի կուտակմանը, եւ ինչ որ մի ձևով այդ լիցքերը ավելի պայթյունի ձևով են սկսում դուրս գալ, քան ասենք ավելի հանգիստ ճանապարով։ Ես կարծում եմ, որ դրա համար մեզ այսօր նորից ուզում եմ ասել, որ շատ կարևոր է այդ սոցիալական ճարտարապետներ ունենալը, այսինքն մարդիկ, ովքեր կարողանան այդ լավ միջավայրը կառուցել եւ պահելով այդ հիմնարար արժեքները, արդարության արժեքը, հավասարության, չգիտեմ։ Ես օրինակ երկու ձևով եմ սա փորձում ընկալել, համոզիչ չի հատկապես, որ դա ներքևից պետք է լինի, չգիտեմ, այդպեսի օդ ներքևից ընդհանրապես փոփոխություն է լինում, երկար ժամանակ այդ հեղափոխություններ կոչված, երկար ժամանակ եթե շփրտում այդ հասարակության զարգացումը, ես կամ տեսնում եմ պետական ճանապարով,
որտեղ քաղաքական կամքն է գործում, կամ ձեր մատնանշած այդ սոցիալական միջավայրում գործող մարդկանց, սոցիալական մշակութային հոգևոր դաշտում, ի վերջո Մաշտոց եւ իր փոքրաթիվ Մաշտոց ՍԱԿ եւ իրենց փոքրաթիվ խումբը, թեև պետական աջակցություն կար, այդ բնամիջավայրը ստեղծեցին, որ մեր ոսկե դարը երկար ապահովեց մեր եւ ազգային ինքնության վերաձևավորման, բյուրեղացման, հոգեվոր արժեքների ներարկման այդ ամբողջ գործընթացը, այնինչ որ ունեցանք մենք գիտության, կրթության ոլորտում, ազգապահպանության նաեւ անվտանգության առումով։ Օրինակ Թամանյանը, երբ Երևանը նախագծում էր, չեմ կարծում, որ ներքևից էր այսպես ասած պահանջը։ Լավ, այս խնդիրները ինձ թվում է դարքիր է դիտարկել։ Եթե ասենք օրինակի համար հայտնի խոսքա, եթե ասենք Ford-ը լսեր ժողովրդի պահանջները, ինքը պետք է ավելի լավ ձի ստեղծեր, հա՞։ Բայց ինքը ստեղծեց ավտոմեքենա։ Միշտ չէ, որ ներքևների պահանջներով դու կարողանում ես իրենց համար լավ բան ստեղծել։ Հաճախ, եթե ներքևից ինչ-որ բաներ պահանջում են, դա ձեր ասածի նման կարող է նաև հետ գցել պետությանը։ Ես ինքս շատ հավատում եմ եւ կարծում եմ, որ դա դեռ հնարավոր է, որովհետեւ այնպիսի տպավորություն է, որ կապիտալիստական հասարակարգը ինքը սկսել է քիչ-քիչ իրեն սպառել, եւ կարծում եմ, որ ոչ ներքևից, ոչ վերևից, հա, որտեղ շատ հաճախ վերևից իրականացվող փոփոխություններն էլ մանավանդ այսօրվա դարաշրջանում երբեմն ունենում են շահադիտական նպատակներ, հա, իշխանություն պահել, ժողովրդի համար ինչ-որ հաճելի բան անել, դրա դիմաց ինչ-որ բան ակնկալելով։ Ես համաձայն եմ իշխանությունը պահել հրաշագործությունների արդյունքում, մեծագործությունների արդյունքում, լուրջ փոփոխությունների, դրական փոփոխությունների արդյունքում։ Ես սա է ակնկալիք, սա է մեր։ Բայց ոչ թե իշխանությունը պահել անարդարության, կեղեքման, կեղծիքի, մարդկանց բանսարկության, մարդկանց խմբերին մեկը մյուսի հետ թշնամացման եւ այն, ինչ որ մենք ունենք այսօր որպես պատկեր մեր հասարակության մեջ։ Ես համաձայն եմ, ես ինքս ավելի կողմնակից եմ մեջտեղի խավից, հա, էկոխ փոփոխությանը, երբ որ գաղափարական մարդկանց ինչ որ մի խումբ կարողանա ստեղծել որոշակի, այսպես ասենք, գաղափարական շարժում, եւ հատկապես Հայաստանի նման երկրի համար դա շատ կարեւոր է, որտեղ նորաստեղծ, նորանկախ պետությունը շատ կարեւոր է ճիշտ ռելսերի վրա դնել, որովհետեւ եթե ճիշտ ռելսերի վրա դրված չէ, շատ դժվար է, նույնիսկ, չգիտեմ, հրաշագործ մարդիկ էլ, եթե իշխանության գան, շատ դժվար է գնացքը տեղից այնել այս դժվարին տարածաշրջանում։ Շատ, որտեվ անչափ կարևոր է ճիշտ ռելսերի վրա դնելը, անչափ կարևոր է հասարակության հիմքում, պետության հիմքում արժեքավոր մեծ գաղափարներ դնելը, որպեսզի մարդիկ հասկանան, որ պետությունը, հասարակությունը դա պարզապես քո անձնական շահը, այսպես զորով առաջ տանել կամ հասարակությանը քո նե խմբակային շահին համապատասխանեցնելը չէ։ Սա շատ կարևոր է, եւ պատմական փորձն էլ ցույց է տալիս, որ բոլոր այն երկրները, որոնք հաջողության են հասել, ինչ որ գաղափարական հիմքեր են դրել։ Այս պայի դրությամբ ես ինքս չեմ տեսնում դա, այսինքն որն է այն գաղափարը այս պահի դրությամբ, որի շուրջ մեր հասարակությունը համախմբված է եւ լծված է դրա իրագործմանը։ Ինչ որ բան պետք է լինի ամեն դեպքում, եւ դա պետք է չլինի թղթի վրա գրված, որովհետեւ մենք ունենք բազմաթիվ լավ փաստաթղթեր, որտեղ գրված են այդ գեղեցիկ բառերը, բայց ես դա չեմ համարում պատրանքային, այո, որտեղ ոչ միայն պետք են այդ գաղափարները քարոզող մարդիկ, այլ դրանք կրող մարդիկ։
մարդիկ, որոնք իրենց կերպարով այդ գաղափարների կրողը լինեն եւ հասարակությունը տեսնի, որ այս մարդը ոչ միայն քարոզում է այդ ամեն ինչ, այլ ինքը դրանով ապրում է։ Բիսմարկի հայտնի խոսքը կա, չէ՞, որ ես այնքան եմ սիրում իմ հայրենիքը, որ պատրաստ եմ զոհաբերելու ձեր կյանքը։ Այո, եւ դա ինիչայլած լավ մոտիվացիա է, գիտեք, այսօր շատ մարդկանց ոգևորում է գումար վաստակելը, պաշտոն ունենալը, սիրված լինելը այլ մարդկանց կողմից, բայց կարծում եմ, որ շատ նաեւ լավ եւ գրավիչ բան է քո երկրի հեռանկարի համար ինչ որ մի բան անելը։ Ի վերջո բոլորս էլ գիտենք, որ պատմության մեջ ի վերջո մնում են այն մարդիկ, ովքեր ինչ որ մի բան արել են երկրի համար, մարդկության համար, մնացած ամեն ինչը ի վերջո մոռացվում է, ով ինչքան գումար է ունեցել, ով ինչ պաշտոն է զբաղեցրել, այդ ամեն ինչը ի վերջո մոռացվում է, եւ մենք հիշում ենք այն մարդկանց, ովքեր մեր ժողովրդի համար, մեր երկրի համար, մարդկության համար ինչ որ մնայուն բան են տվել։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, մեր հրավերն ընդունելու եւ մեզ հյուրընկալվելու համար։ Շողակաթ հեռուստանկերության եթերում օր 6-րդն էր եւ մեր զրուցակիցներ փիլիսոփայական գիտությունների թեկնածու Սերոբ Խաչատրյանը։ Մնացեք սիրո եւ խաղաղության մեջ։